Հեղափոխությունը օրինակ ասում է ինչպես է ստացվում, որ օրինակ մեկ հոգևորականի կամ նույն կաթողիկոսի վերաբերյալ հրապարակումները, ասեկոսները կամ չգիտեմ, փաստերը հաշվի առնելով իշխանությունը հակաեկեղեցական այս գործողություններն է իրականացնում մյուսների վերաբերյալ, որոնց մասով եւս գրեթե նույն տեղեկություններն առկա են, որ ունեն բիզնես, ճոխ կյանքով են ապրում, զավակ ունեն եւ այլն, նրանց վերաբերյալ նույն ձևով չի արձագանքում եւ Նիկոլ Փաշինյանի կողմից են ընդունվում օրինակ նույն Ավասար Կճոյանը, Աբրահամ Սրբազանը, Օտայքի թեմի առաջնորդը։ Շատ լավ, ուրեմն դուք քիչ առաջ ընդունելի է ձեզ համար, որ օրինակ խամերով են շրջում որոշ հոգևորականով, Բենթլիով, որ ավարտեցիք, թե ելի եք շարունակել։ Հա, եթե ավարտեցիք, պատասխանեմ։ Շատ լավ, քիչ առաջ դուք օրինակ խոսեցիք, որ Աննա Հակոբյանը գրառում է կատարել, որով հերքել է որևէ ձևով 8 սուպերմարկետների կապը, հա, իր հետ եւ մեր ընտանիքի հետ։ Հիմա եթե կան մարդիկ, ում անվան հետ կապվում են ինչ-ինչ խոսակցություններ, այդ մարդիկ, ես էլի եմ ասում, այդ մարդկանց հետ կապված, այդ մարդիկ ամեն ինչ անում են, բայց խուսափում են հերքել իրենց առաջադրված այդ կասկածները, որ չգիտեմ, թե տեսաձայնագրության հետ կապված, թե այլ հարցերի հետ կապված, շատ եթե կարելի է, եթե որի ընթացքում հերքում էր, թե տեսանյութերի հետ արկայությունը ասում են ինքը չի տեսանյութ, բայց կան ավելի իրեղեն ապացույցը ուզում մարդիկ 3 ժամ խոսել է, չեմ նայել ապացույց։ Ինչ անշանակում, ես ասում չկա ապացույց, ես ընդհանրապես չեմ ասել, որ ապացույց չկա։ Դուք ասում եք հերքում են, հիմա ես ասում եմ, այդ նույն հերքերը Արշակ Սրբազանն էլ է հերքում։ Ես տեսել եմ մեկ այլ տեսանյութ, որտեղ Արշակ Սրբազանը ասում է տեսանյութը իրական է, պետքա անդրադառնալ բովանդակությանը, որը չգիտեմ, կեղծ է կամ ինչ է։ Հիմա թող Արշակ Սրբազանը, ես չեմ նայել, բայց ձեր պնդմամբ, հիմա դուք ասում եք, որ ինքը ասում է, որ չկա նման տեսանյութ, կամ իր հետ կապ չունի, բայց նախորդ իր հարցազրույցից մեկի ժամանակ ասում է, որ տեսանյութում ինքն է, բայց բովանդակության հետ կապված հարցեր ունի։ Հիմա իրական է, գոյություն ունի, Կճոյանն է ասել էր, որ օրինակ ի ժամանակա տարիներ առաջ, երբ որ ես հարցրել էի, ասել էր դա ճոխություն չի փոխադրամիջոց է, հիմա Բենթլին փաստ է, Համերը փաստ է, Փաշինյանն էլ անդրադարձ։ Արտաշեն Քյարամյանի մասին ոչ մի հերքում չկա։ Հիմա լավ։ Ինչու՞ չեք պարզել։ Ես ժողովրդի անկյունից ասում է, որ գժվելու բան է, Սրբազան ունի հոգևորական, Սիրուհի, Բենթլի եւ այդ նույն հոգևորականին ընդունում է կառավարությունը, որի միջոցով ուզում է հեռացնել մեկ հոգևորականի, որին եւս մեղսագրվում են նման արարքներ։ Ավարտեցիք։ Արդեն երկրորդ անգամ ավարտեցիք։ Ինչ լավ է։ Լավ, հարցը, շատ լավ, ձեր հարցից արդեն իսկ եւս մեկ անգամ մենք բոլորս համոզում ենք, որ եկեղեցու ներսում այո կան եւ գոյություն են ունեցել խնդիրներ։ Եվ պետք է եկեղեցու ներսում մաքրման աշխատանքներ տեղի ունենան։ Վազգեն Միրզախանյանի Մենք չենք մաքրելու։ Նիկոլ Փաշինյանին պատկանող Իրենք իրանց ներսում պետք է հարցը երևի տամ պատկանող կայքը Ով է Վազգեն Միրզախանյանը, չեմ ճանաչում։ Բալթյան թեմի առաջնորդը մասով հրապարակումներ եղել հենց հայկական ժամանակում, որտեղ նշում էր, որ նա գումարներ է մսխել, Նավասար Կճոյանը այդպիսի հրապարակում է եղել Վազգեն Միրզախանյանը, որ գումարներ է մսխել, հետո Բենթլի Սամուել ասում Նիկոլ Փաշինյանը Կճարյանը եւ հիմա այս մարդկանցով փաստորեն Փաշինյանը փորձում է եկեղեցին մաքրել։ Բայց ինչ նշանակում այս մարդկանցով։ Այս մարդկանց հետ քննարկում ա ունեցել եկեղեցու խնդիրների հետ կապված։ Ինչ եք որոշում, ինչից որոշեցիք, որ հա, բայց քննարկում ա ունեցել եկեղեցու որոշ եկեղեցականների հետ կապված քննարկում ունեցել, որովհետև նախորդիվ այդ հոգևորականները գրառմամբ հայտարարությամբ հանդես են եկել։ Ինչ եք որոշում, որ այս մարդկանցով մաքրում է եկեղեցին։ Այսինքն նրանց միջոցով կաթողիկոսին ուզում է հեռացնել, հետո իրենցից կազատվի։ Ես չգիտեմ, Ժորժ ջան, ես չգիտեմ։
Ես չգիտեմ, բայց այս մարդկանց ով, իսկ ում հետ քննարկում անի, եթե 10 կամ 9 եպիսկոպոսներով եւ արքեպիսկոպոսներով հայտարարություն են արել, ում հետ հանդիպի քննարկի։